Ինչ վերաբերում է կամուրջներին, սանայինի կամուրջը նշեցի, որ միջև ամսվա վերջ կավարտվենք, աղթալայի ժամանակավոր կամուրջը թեև տեղադրված աշխատում է և բնակավայրերը հանգիստ աշխատում են, բայց կա թողունակության սահմանապակում, միջև 25 տոնայի համար է նախատեսված։ Մենք հիմա աշխատել ենք մի ընկերության հետ, որը նոր կամուրջ է, նորից ժամանակավոր մետաղական կամուրջ է հավաքել, որը արդեն 35 տոնա թողունակություն կունենա և աղթալայի հանքավայրի համար ավելի հեշտ կլինի, որ մեկին… Հավաքելա որտեղ է հավաքել։ Հավաքել են իրենց մոտ, հիմա տեղափոխել են այնտեղ և առաջիկա օրերում տեղում կհավաքենք, ինչը պատճառ… Այսինքն արտադրական փուլը արտադրամասում արել են, կոմպոնենտները տեղափոխում ենք, թե տեղափոխել ենք։ Պրոցեսի մեջ ենք, մի մասը արել ենք, մի մասն անում ենք, առաջիկայում կհայտարարենք, այնտեղ հավանաբար երկու օր ստիպված կլինենք կամուրջը փակել, որպեսզի այդ հինը վերցնենք, նորը տեղադրենք, որը ավելի բարձր թողունակություն ունի։ 35 տոննան մեր կարիքները լրիվ բավարարում։ Դա մեր նաև թույլատրելի չափն է, որ բեռնված լինեն մեքենաները, այնպես որ նորմալ է, այսինքն որևէ մեկի գործ։ Հիմա հանքավայրը երբեմն քիչ է բարձում մեքենան, այս դեպքում նման խնդիր չի լինի։ Մնացած բոլորի հետ կապված կան և միջազգային գործընկերների հետ, տեղական գործընկերների հետ համագործակցություն, մոտավոր պատկեր կա, որտեղ ինչ ենք տեղադրելու, մենք որոշակի այսպիսի արդեն ինչ-որ լուծումներ ունենք, որոնք առաջիկայում խնդրենք, որ քնարկենք, տեսնենք, որի դեպքում առաջարկներ ունենք, որտեղ ինչ կամուրջ տեղադրենք, հատկապես հաշվի առնելով ձեր հանձնարարականը, որ փորձել նաև ժամանակակից ճարտարապետական լուծումներով տեղի որոշակի բնորոշ։ Ոչ ընդքան ժամանակակից, ինչքան գեղագիտական, այսինքն ես տեղ չեմ ասում, ժամանակակից, ոչ ժամանակակից, բայց իմ դրած խնդիրն է նա, որ այդ կամուրջների գեղագիտությունը պետք է ապահովել։ Հիմա տեսեք, ասենք, մենք մի քիչ այսօր աշխատելիս պետք է վաղվա մասին էլ մտածենք, և հիմա մենք հանրապետությունում, որտեղ 100 և ավելի տարեկան կամուրջ ունենք, այդ բոլոր կամուրջները գնում ենք, տեսնում ենք, հիանում ենք, ասում ենք, որ այս կամուրջի շուրջ զբոսաշրջային կլաստեր կձևավորվի, ներդրումային կլաստեր կձևավորվի և այլն, և այլն, բայց մեր են կամուրջները, որ բան են արել, փլվել են, դրանց շուրջ ոչ մի կլաստեր էլ չի ձևավորվի, ինքը նույնիսկ նայելու համար հարմար չի, ոչ անցնելու համար է հարմար, ոչ էլ նայելու համար է հարմար, և մենք պետք է այս մոտեցմամբ առաջնորդվենք, մանավանդ հիմա ինչ չեմ կարևորում, ժամանակավոր լուծումները կան, ընդ որում ժամանակավոր լուծումները իմ ընկալմամբ իրանք 3 ամսվա չեն, 4 ամսվա չեն, նույնիսկ մի տարվա չեն, այսինքն այդ կամուրջները ժամանակավոր կարող են 1-2-3 տարի ծառայել, մենք եթե 1-2-3 տարվա ընթացքում փորձենք, ոչ թե փորձենք, այլ կառուցենք կամուրջներ, և ընդ որում, եթե մենք զգում ենք, որ Հայաստանի ներսում կա որոշակի ներուժի պակաս, մենք մեր միջազգային գործընկերներին դիմենք, թող նախագծենք կամուրջներ, այդ կամուրջները կառուցենք, որը կարող է հարյուրավոր տարիներով այդ կամուրջը տեղ լինել և տվյալ տարածաշրջանի բնակավայրի բրենդինգի կարևոր հատված դառնալ։ Այսինքն այստեղ էլ եմ ասում, ես ժամանակակից թե ոչ ժամանակակից այդ կնայենք կոնկրետ նախագծերը, բայց պետք է նախագծերին կամուրջներին նայել այս տրամաբանության մեջ, որպես ինքը ոչ միայն այսօրվա տրանսպորտային ենթակառուցվածք լինի, որը շատ կարևոր է, բայց նաև երկարաժամկետ մշակութային մնայուն արժեքի մեջ պարունակի, և այս տրամաբանությամբ առաջնորդվենք վատ առիթով, բայց գոնե ինչ-որ մի հատ պոզիտիվ լրացուցիչ բան ունենանք, արդյունք ունենանք։ Իսկ ճանապարհների վերջնական վերականգնումը, դե մենք այդտեղ ակնհայտ է, որ հա, շատ կարևոր հարց, որը էլի արձանագրել ենք այս ընթացքում, մենք պայմանավորվել ենք, որ գետերի հուների մաքրման հետ կապված ընթացակարգերը պարզեցնենք, որովհետև մենք գետերի, ես օրինակ Իջևանում էի վերջերս, և այն գետի հունի են հատվածը, որը ես միշտ հիշում եմ, որ այդ եղել է գետի հունը, ուղղակի գետի հունը, հիմա այդ գետի հունի մեջ անտառ է ձևավորվել, հասկանում եք։ Հիմա այդ ծառերը այդտեղից մաքրելը պարտադիր է, որովհետև մենք համոզվեցինք, որ շատ տեղերում հենց դրա համար է, որ… Բայց հիմա տեղական ինքնակառավարման մարմինը, մյուսները ասում են, որ ընթացակարգ կա, ծառ կա, պետք է ծառը կտրելու ընթացակարգ կա, և այդ ընթացակարգը այնքան բարդ է, կարող է 3 տարի շրջանառվի, մինչև հաջորդ ջրհեղեղը, այդ ծառը օրինական ճանապարհով հնարավոր չլինի կտրել։
Այս ընթացակարգերը պետք է բան անել, պետք է հստակեցնել, որպեսզի արագ այդ խնդիրը լուծվի։ Այսինքն գետի մեջ բարձ բունի մաստով անտառը աճի, անտառը լավ է, բայց անտառը, ասենք, եթե անտառը լավ է, երբ որ անտառում է, բայց երբ որ ասենք շենքի մեջ անտառ աճել, դա չի նշանակում, որ մենք այդտեղ արգելոց պետք է հայտարարենք, հասկանում եք, sense դրամաբանություն կա։ Եվ այդ հարցը մենք պետք է փորձենք լուծել, հիմա այս ուղղությամբ աշխատանք անում ենք, թե չէ։ Ես չգիտեմ, գուցե ինձ ասցին, որ ես ասցի, բայց ես ինչի չենք լուծում, ինձ ասցին, որ այդտեղ ընթացակարգեր կան, որոնցով գնում ենք, բայց այդ ընթացակարգը պատկերացրիք չէ, գետի հունը երբեք անտառ չի եղել այնտեղ, բայց քանի որ երկար տարիներ չի մաքրվել գետի հունի այդ աշխատանք չի արվել, այնտեղ գետի մեջ բարձ բուն իմաստով անտառ աճել։ Հիմա եթե ջուրը վարարեց, ջրհեղեղ եղավ, պարզը չի գնալու, դուրս է գալու փողոցով, տուն արտադրամասեր եւ այլն քշելու է տանի, ճանապարհ քշելու է տանի, հիմա պետք է արագ մաքրել այդ հունները։ Հաղարծին գյուղում բոլոր են տեղերում, որտեղ մենք գնացինք տեսանք, բոլոր են տեղերում, որտեղ ճանապարհը կտրել տարել էր, բոլոր այդ տեղերում հունի կենտրոնում մինի անտառներ էին աճել, դա մենք մեր սեփական աչքով ենք տեսել։ Եվ հետևաբար այս հարցը եկեք արագ լուծեք, համեցիք։ Ընդ որում, ներողություն եմ խնդրում, ընդ որում մենք հիմա պետք է, այսօր ես առավոտյան լուրերն էի նայում, ամբողջ Եվրոպայում այդ պրոբլեմը կա։ Այդ այսօր լուր կար, որ Բելգիայում վերջին օրերին ամսական և հլը մի քանի ամիսների բանի տեղումների նորման գերազանցվել։ Սա նշանակում է, որ ճիշտ է, լավ լուրել ունենք, որ Սևանի մակարդակը նախորդ տարվա համեմատ այսօրվա համեմատ 21 սանտիմետրով բարձրացել է, ինչը ահավոր լավ և ուրախալի փաստ է, 21 սանտիմետր, պատկերացնում եք, ընդամենը մի քանի ամսվա ընթացքում։ Բայց մյուս կողմից էլ այս պրոբլեմները պետք է անենք, և ամենակարևոր բանից մեկը գետների հուների մաքրելն է։ Երկրորդը, դե այն հատվածներում տեսա, որ արդեն շինարական աշխատանքի հետ մի քիչ էլ հեղեղ ինքա ծառերը կոտրել եւ այլն եւ այլ, բայց հիմա նաեւ հիշում եք այդ խնդիրը, որ մենք պետք է հենապատեր կառուցենք, սև գետերը, դա արագ չենք կարող անել։ Մասնագիտական եզրակացությամբ գետերի սև գետերը տեղորոշենք, այդտեղ նախնական հենապատեր անենք, բայց լավ կլինի, որ ամբողջական նախագծեր ունենանք, կամ գոնե հայեցակարգային նախագծեր, որ կտոր, որովհետև մեր բնակավայրերը զարգանալու են։ Ասենք այսօր Հաղարծին գյուղը այսպիսին է, բայց մեր հույսներն է և համոզմունքներն է, որ 10 տարի հետո Հաղարծին գյուղը ուրիշ մակարդակի ելնելու, և այնտեղ այդ հենապատերը համապատասխան ձևով պետք է մենք նախագծենք, որ բնակավայրի զարգացման հետ ինքը զարգանա և էլի բնակավայրի բրենդինգի մեջ ունենա էական դերակատարում։ Որտեվ հիմա այնտեղ էլի հատվածներ կան, որ խորհրդային միության ժամանակներից արված բաներ կան, ընդ որում իրանք կան, բայց սենց կոպիտ պանելի կտորները սենց գետերի մեջ դրած, որը տեղում են, և դա հիմնականում բնակավայրից դուրս է, որը նորմալ է, բայց բնակավայրի մեջ մենք բնակավայրի հետագա բրենդինգի, քաղաքաշինական կերպարի և գեղագիտության մասին պետք է մտածենք։ Այնպես որ եկեք այդ սև կետերից սկսենք, որովհետև հիմա տեսեք նույն հաղարծում են կետերը, որ գետը կտրել տարել է, հիմա մենք այնտեղ ճանապարհը որ վերականգնենք, մենք անխուսափելիորեն ճանապարհը վերականգնելու մեջ պետք է նաև հենապատը նկատի ունենանք, որովհետև իմաստ չունի այնտեղ բերել ասֆալտ անել, հույս ունենալով, որ գետը չի վարարի։ Այս գլխից մենք արդեն պետք է պատշաճ գեղագիտական տեսքի հենապատեր դնենք, դա 10 մետրանոց է, 20 մետրանոց է, էական չի, այն կանխավարկածով, որ հետագայում դրանք գուցե նաև շարունակելու անհրաժեշտություն ունի և էլի քաղաքի բնակավայրի բրենդինգի մաս կարող լինի, այդտեղ կարող են մայթերը առաջանալ և այլն և այլն, և այսպես շարունակ։ Նկատի ունեմ ոչ միայն զուտ տեխնիկական լուծումներ տան, հիմա օրինակ նույն հաղարծնի մեջ էլ մի կտոր կա, որը ասֆալտ արածա գնես մեքենայով էլ, հեծանիվով էլ անցնում ես, ոչ մի խնդիր չկա, անելիս եկեք նենց անենք, որ լուծումը լինի ոչ միայն հիմնարար, այլև գեղագիտական առումով ինքը իր մեջ որոշակի մեր կատարած աշխատանքը որոշակի նոր արժեք բերի, նոր կոլորիտ բերի բնակավայրին և տարածքին, տարածաշրջանին, միջավայրին։
Քան վարչապետ, այդ աշխատանքները նույնպես ընթացքի մեջ են, երկու մասով ենք իրականացնում, M4-ի համար պատվիրել ենք նախագիծ, որտեղ նախագծող ընկերությունը պետք է ուսումնասիրի գետի հունը, գետի սև կետերը, տվյալ հատվածներում առաջարկներ ներկայացնի հենապատերի, ճանապարհների վերականգնման եւ այլ։ Երեք կարծես մրցույթը բացվել է, հաղթող ընկերություն ունենք, որի արդյունքում առաջիկայում այդ ընկերությունը մեզ այդ ամբողջ լուծումները կտա, որպեսզի հիմնական վերականգնենք։ Ինչ վերաբերում է M6-ին, հաշվի առնելով, որ ինքը միջազգային մենք վարկային ծրագրով իրականացնում էինք, հիմնական մասը աշխատել էինք Ասիական զարգացման բանկի հետ, հիմա այդ պրոցեսն էլ M6-ը անում ենք Ասիական զարգացման բանկի հետ, նորից ընթացքի մեջ է, հիմա արդեն մենք կունենանք ամբողջ տեբետի այդ հատվածների, ճանապարհին զուգահեռ հատվածների ուսումնասիրություն, որպիսի և որոնք, որ փլվել են, ուսումնասիրվեն, ինչն է խնդիրը եղել, և նոր լուծումներ առաջարկեն գետի սև կետեր և այլն։ Ինչ վերաբերում է գետում ծառերին, իսկապես լրջագույն խնդիր է, եթե մեր մոտ ասենք 5 կամուրջ փլուզվել է, եթե ոչ 5-ը, գոնե 4-ը ծառերի հետևանքով է փլուզվել, դրա համար շրջակա միջավայրի նախարարության գործընկերների հետ էլ աշխատում ենք, կարգավորները մեղմ ենք, որպեսզի գետի հունը մաքրի։ Այդ խնդիրը հետևյալն է, ուղղեմ ուզում ասել, որ այն պաշտոնյաները, ովքեր դա պիտի անեն, իրանք ասում են, որ մենք ոչ միայն վստահ չենք, այլև տեսնում ենք, որ եթե հիմա մտնենք այդ գետի հունի ծառերը, կտրենք քրեական գործահարուցվելու, և որովհետև տենց ընթացակարգը պահված չի, այսինքն օրինականությունը օրինականությունն է, բայց հիմա անհրաժեշտ է, որ այդ ընթացակարգերը պարզեցվեն կամ գետի հունի մեջ, չգիտեմ, դա արդեն մի քիչ մասնագիտական, փորձագիտական քննարկում է, ընդհանուր առմամբ իմ դիտարկումն էն է, որ աղետի ստուժած հատվածներում, հատկապես բնակավայրերի հատվածներում, կամուրջներ և այլն, մենք գեղագիտությունը չմոռանանք, սա շատ կարևոր բաղադրիչ է, որովհետև խնդիրը մենակ այն չի, որ այդ տեղով մեքենա անցնի, խնդիրը այն է, որ մենք լրացուցիչ ինչ-որ մի բաղադրիչ հնարավորություն ունենանք ավելացնել այդ բնակավայրերի և շանների հետագա զարգացման գործում, համեցեք պան Խաչատրյան։ Մեծ արքա վարչապետ, ուրեմն քրեական իրավունքում այսպիսի ինստիտուտ գոյություն ունի, կոչվում է ծայրահեղ անհրաժեշտություն, այսինքն հանցագործություն չի համարվում այն արարքը, որը թեև օրենքով պաշտպանվող շահերի վնաս է հասցրել, սակայն կատարվել է ծայրահեղ անհրաժեշտության պայմաններում, այսինքն մեկ ավելի մեծ զոհաբերվում է ավելի փոքր արժեք, այսինքն այս խնդիրը քրեական իրավունքի գիտությունը վաղուց լուծել է, և եթե մենք այսօր խնդիր ունենք այդ ծառերը կտրելու, որպիսի կարողանան կանխել աղետ, ապա այդ ծառերի կտրելը հանցագործություն չի համարվում։ Շնորհակալություն։ Հիմա գնում ասեմ, կտրեն այսօր արդեն։ Եթե մենք ունենք այդպես… Հետո գործը կանլու է ձեր մոտ պահաց։ Պան վարչապետ, ես դասագրքային ճշմարտություն ասեցի… Եթե տեսեք ասիք ծայրահեղ անհրաժեշտության դեպքում, եթե… Այո։ Իմի պետք է գնահատվել, անհրաժեշտություն ծայրահեղ էր, թե ծայրահեղ չէր։ Դե այն ինչ որ հիմա քննարկվում է, կարծում եմ ծայրահեղ անհրաժեշտության հենց ինստիտուտի մասն ենք խոսում։ Շատ լավ, շատ լավ, եկեք նայենք նորից ու արդեն կոնկրետ հանձնարարականներ տանք ես կոնկրետ տեղանքի կամ կոնկրետ իրավիճակի վերաբերյալ կոնկրետ հանձնարարական, որովհետև իսկապես բան, որովհետև հեսա օգոստոսն է, հեսա սեպտեմբերի աշնանային անձրևներն են սկսելու, իմիջիալով դրան էլ պետք է պատրաստվենք, որովհետև մենք չգիտենք, ճիշտ է, մեր մոտ ավանդաբար գարնանային անձնրևներն են ավելի հորդառատ, կան աշնանայինները, բայց կլիմայի այսօրվա փոփոխության հետ կապված մենք պետք է վերաբերվում այև ներքին գործերի նախարարությանը և տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությանը մարզպետարաններն, էս էլ է պետք նայել, պետք հասկանանք կարող աշնանելի հեղեղումներ լինել, որովհետև Խաշթարակի կամրջի այս երկրորդ դեպքը որ եղավ, այդ ամիսներին ոչ մեկ ոչ տեսել էր, ոչ էլ գիտեր, որ կարա գետ է այդ աստիճանի վարարի, համեցիք։ Իսկապես այդ վտանգները կա, պան վարչապետ, և մեր առաջադրանքի մեջ միայն գետնու հենապատը չի, մենք նաև սողանքավտանգ բավական խնդիրներ ունենք, քարաթափումներ ունենք, ավելի պատկերավոր ասած պատվիրել ենք ամբողջ ձորի, այսպես ասած, ինչ վտանգներ է սպառնում, դրա ուսումնասիրում, որովհետև նաև սողանքային որոշակի տեղաշարժեր կան, որոնք նույնպես մտահոգիչ։ Դե այդ պրոբլեմի ծավալն էլ ամեց, բայց միևնույնն է, մենք ոչ մի ամսում, ոչ երկու ամսում, ոչ մի տարում, ոչ երկու տարում այս աշխատանքը ամբողջական
չեն կարող, կարևորը որ մենք աղետից աղետ չաշխատենք սրա վրա, դա process է, որը մենք աղետների կանխարգելման վրա աշխատանքը պետք է լինի անդադար, անընդհատ, եւ միայն այս պարագայում է, որ ինքը կանխարգելող էֆեկտ կբերի, թե չէ հիմա 5-10 մետր կամ թեկուզ 3-4 կիլոմետր գործանելով լուրջ հարց չենք լուծի.